Բարի լույս սիրելի հեռուստատողներ, բարի լույս բոլոր նրանց, ովքեր կենտրոն հեռուստաընկերությանը շարունակում են իրենց օրը անցկացնել։ Ես ուրախ եմ նորից ձեզ հանդիպել, ուրախ եմ սկսենք նորից ծրագիրը, որը յուրաքանչյուր օր հնարավորություն է տալիս յուրաքանչյուր մարդու վերհիշել այդ շանսի, այդ հնարավորության մասին, որ կարելի է սկսել նորից, հավատալ սեփական ուժերին, լինել նպատակասլաց և տրամադրվել օրվա ընթացքում հաջողությունների։ Մենք միշտ լավ մաղթանքներ ուղում ենք ձեզ և հուսով ենք դրանց գոնե մի մասը կատարվում է։ Ինչպես միշտ օրվա իրադարձություններին անդրադարձ կատարենք հիմա պատմական տեսանկյունից, տեսնենք տարբեր թվականներին, ինչ մարդիկ են ծնվել այսօր և ինչ իրադարձություններով է օրը հարուստ եղել, որից հետո կվերադառնանք ու արդեն կշարունակենք մեր ծրագիրը ըստ ընթացքի։ Հաճելի ժամանց բոլորին և բարի լույս։ 24-ն է այսօր փետրվարի։ Ուղղափառների մոտ այսօր մեկնարկում է բարեկենդանի շաբաթը։ Էստոնիայի անկախության օրն է, Մեքսիկան նշում է դրոշի օրը։ 1938 թվականի այսօր արտադրվեց առաջին ատամի խոզանակը, պատրաստված արհեստական սինթետիկ մարաթելերից։ 1942-ին առաջին անգամ եթեր հեռարձակվեց Ամերիկայի ձայն ռադիոկայանը։ 1980 թվականի փետրվարի 24-ին ԱՄՆ-ում տեղի ունեցավ 13-րդ ձմեռային օլիմպիական խաղերի փակման հանդիսավոր արարողությունը։ 2013 թվականի այս օրը տեղի ունեցավ կինոաշխարհի ամենահեղինակավոր Օսկար 85-րդ մրցանակաբաշխությունը։ 1500 թվականի այս օրը ծնվել է Կարլոս 5-րդը, Գերմանիայի, Իսպանիայի սրբազան հռոմեական կայսրության թագավոր եւ կայսր, 16-րդ դարի մեծագույն քաղաքական գործիչ։ 1896 թվականին ծնվել է Գրիգոր Ահարոնյանը, հայ քանդակագործ, ՀԽՍՀ ժողովրդական նկարիչ։ 1955 թվականին ծնվել է Սթիվ Ջոբսը, ամերիկացի նշանավոր ճարտարագետ, գործարար Apple կորպորացիայի հիմնադիր։ 1966 թվականի այսօրն է ծնվել Բիլի Զեյնը, ամերիկացի դերասան, պրոդյուսեր, ռեժիսոր, հայտնի Տիտանիկ, Կարիճների արքան 3 մեռյալների գրքում, Blood Rain, Phantom եւ Հետ դեպի ապագա ֆիլմերից։ 1932 թվականի այսօրը ծնվել է նաև Միշել Լեգրանը, ֆրանսիացի կոմպոզիտոր, դաշնակահար, գործիքավորող, դիրիժոր և երգիչ։ Նույն մարդիկ, ինչ հետաքրքիրը, կարող են ստեղծել և հավերժական գեղեցիկը, սիրով լցվածը, և նույն մարդիկ կարող են ստեղծել ավերածություններ ու մահ։ Երկու ստեղծագործություններն էլ երկար ժամանակ հիշվում են, պատկերացնում ես։ Եվ պատերազմ հրարողը, և պատերազմ ստեղծողն ու իրականացնողը, և սիրո երգ ստեղծողը, աշխարհին լավ ֆիլմով կամ կտավով զարմացնող մարդը, բայց երևի մենք որպես հեռուստատեսության ոլորտի մարդիկ պետք է միշտ աշխատենք այնպես անել, որ ավելի շատ գերիշխի այն մարդկանց շարքը, այդպես էլ կա առավոտյան ծրագրում, ովքեր բարին ու գեղեցիկն են ստեղծում բոլորիս համար։ Հեռուստատեսությամբ լսեցի, ասում է, հեռուստատեսության նպատակը մեկն է, մարդկանց տուն բերել սեր ու խնդություն։ Իրականում դա է հեռուստատեսության այն առաջնային նպատակը, որին պիտի ծառայեն հեռուստատեսության աշխատակիցները։ Իհարկե ժամանակները փոխվել են, արդեն ճիշտ հակառակն է կատարվում, և մենք էլ բազմիցս խոսել ենք այդ մասին, որ թե հեռուստացույցից, թե ռադիոյից և թե նաև համացանցից անընդհատ բացասական լուրերը, որոնք դուք լսում եք, անընդհատ որոնք ստեղծում են ծանր, այսպես մթնոլորտ ձեր շուրջը, դրանք բերում են շատ-շատ վատ հետևանքների։ Հետևաբար մենք մի որոշ ժամանակ կամ ընդհանրապես կփորձենք որքան որ հնարավոր է միայն դրականից խոսել, հիշեցնելով, որ ուրախություն է բերում սերը սեր, ծիծաղը ծիծաղ, այնպես որ եկեք այս պահի դրությամբ մենք ապրում ենք, մենք կանք, մենք ունենք հնարավորություն միմյանց հետ շփվելու։ Վաղը ինչ կլինի, վաղվա մասին կմտածենք իհարկե վաղը, իսկ այսօր ուղղակի լավ տրամադրություն բոլորին։ Ասես լուլուն ասեց իր խոսքը, որի հետ իհարկե համաձայն ենք, էլ ինչ ճար ունենք եւ հենց հիմա ձեզ առաջարկում ենք Aeroflex-ը, եթե չեմ սխալվում։ Այ առողջության մասին պետք է մտածել այսօր, ինչ կլինի վաղը, մի մտածեք, վաղը կգա իր հետ, կբերի իր խնդիրները, իր թելադրանքները, բայց առողջության մասին միշտ է պետք մտածել։ Այս հարցում մեր օգնականը տարիներ շարունակ այս նույն կինն է, որը չի փոխվում բացարձակապես։ Արմինե Գրիգորյանի խորհուրդները մեր եթերում։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ։
Այսօր խոսում ենք ընդհանրապես ջրաբուժության եւ մարմնի խնամքի հատուկ մեթոդներից մեկի՝ պիլինգի մասին։ Պիլինգը ժամանակակից կոսմետոլոգիայում տարածված մի տերմին է, որը նշանակում է մահացած շերտի, մաշկի, եղջերային թաղանթի մաքրում, հեռացում, շերտազատում։ Դա կատարվում է ինչպես դեմքի, այնպես էլ ամբողջ մարմնի համար։ Իրականում, երբ կուտակվում է մաշկի մեռած եղջերացած շերտը իր մեջ կուտակվող տոքսիններով, նա կարող է լցնել ծակոտիները եւ թույլ չտալ մեր մաշկի շնչառությանը։ Իսկ մաշկը, ինչպես գիտեք, մեր արտազատման ամենամեծ օրգաններից մեկն է եւ կարող է տալ թթվածին եւ կարող է մաքրել ծակոտիներով ավելորդ տոքսիկացիոն ֆոնը։ Հետևաբար, մաքրել ծակոտիները, հեռացնել մահացած բջիջները պետք է կատարել պարբերաբար, որովհետև այդ դեպքում դուք կարգավորում եք մաշկի նորմալ բնական շրջանառությունը, ինչը միշտ դժվար է հատկապես նստակյաց մարդկանց մոտ, որովհետև ծայրամասային հոսք ասելով հասկանում ենք նաև վատ սնուցում հենց մաշկ, քանի որ մաշկը համարվում է մեր ամենամեծ օրգանը, ամենամեծ մակերեսով, նա միշտ քիչ է ստանում թթվածին, հատկապես եթե դուք աշխատում եք փակ օֆիսային տարածություններում եւ չեք շնչում բավարար թթվածին, կամ քիչ եք շարժվում եւ արյան հոսքը մկանային խմբեր եւ դեպի մաշկ միշտ քիչ է լինում։ Պիլինգը կատարվում է տարբեր մեթոդներով։ Ժամանակակից կոսմետոլոգիան առաջարկում է տարբեր մեթոդներ, թե նորագույն եւ թե հնագույն, բնական եւ քիմիական տարբեր նյութերի օգնությամբ, ինչպես նաեւ ապարատների օգնությամբ։ Պիլինգի տարբեր ձևերը իրացվում են մերսումների հետ զուգահեռ։ Այդ դեպքում դուք կարգավորում եք նաև մկանային տոնուսի ու մաշկի էլաստիկության լուրջ խնդիրներ։ Պիլինգը կամ շերտազատումը կատարվում է կամ բնական նյութերով, բնական աղերով, բնական հիդրոքսի թթուներով, որը ինչպես պիգմենտացիոն ֆոնն է մաքրում, այնպես էլ մահացած շերտն է հեռացնում։ Ընդհանրապես մարմնի պիլինգը ցուցված է շաբաթը գոնե 1 անգամ, որովհետև օգնում է մահացած շերտի հեռացմանը եւ արյան շրջանառության լավացմանը։ Եվ զուգակցվում է մասնագետի կողմից լիմֆոդրենաժային մեթոդի հետ, մերսման ընթացքում կատարվում է ավելորդ հեղուկի եւ այտուցի հեռացում եւ վերացում, ինչպես նաեւ կարգավորվում է ծայրամասային շրջանառությունը, թե ամբողջ մաշկում, այնպես էլ վերջույթներում, ստորին եւ վերին։ Դեմքի պիլինգը կատարվում է ավելի նուրբ կամ մեխանիկական կամ քիմիական մեթոդներով։ Ընդհանրապես բնաբուժության մեթոդները նույնպես այժմ մեծ թափով կիրառվում են պիլինգի եւ շերտազատման պրոցեդուրաների ժամանակ։ Պիլինգը ցուցված է 4 մաշկի դեպքում ավելի ուշ ինտերվալներով, այսինքն 1-2 շաբաթի փոխարեն կարող է կատարվել ամսական 1 անգամ։ Ճարպոտ մաշկի դեպքում ծակոտիներով ցուցված է անգամ շաբաթական 1-2 անգամ։ Պիլինգից հետո ավելի լավ են ներծծվում սննդանյութերը, որոնք օգտագործվում են տարբեր բնական յուղերի կամ կրեմների մեջ։ Այժմ քսուկները, որոնք արտադրվում են, ունեն նաև իրենց մեջ մեռած բջիջների շերտը հեռացնելու ռոսաժի կամ գոմաժի արդյունավետ ազդեցություն։ Վերադարձանք Սիրելի հեռուստատողներ, շփվում ենք մեր հյուրերի հետ, հյուրերի թվում կա մարդ, մեր հին ընկերներից մեկը, ում զարմանքով էլի քննարկում ենք, որ էներգիան չի սպառվում այս մարդու, թեև դժգոհում է։ Մենք արդեն հանգում ենք օրորի, բայց այսպիսի մարդիկ միշտ հարկավոր են, որպեսի նայես, վերանայես քեզ եւ քո էներգիան, ու անկախ նրանից որտեղից էս էներգիայի պաշարներ ձեռք բերում, շարունակես ձեռք բերել։ Եվ այսպես մենք ունենք հյուրեր։ Այսօր մեր հյուրերն էին երգիչների միջազգային ասոցիացիայի ասոցիացիա մշակութային բարեգործական կազմակերպության անդամները եւ ներկայացնեն Նվարդ Հովակիմյանը, բարև ձեզ, հիմնադիր, ղեկավար, հա, այս ասոցիացիայի, ողջունում ենք, ուրախ ենք, որ նորից հանդիպել ենք։ Ինչպես նաեւ մեզ հետ են Արման Ղուկասյանը, բարև ձեզ, բարև ձեզ, Արման Կիրակոսյանը, եւ մարդու մասին խոսում ենք այդքան երկար բարակ, Եվան դեռ կհասցնենք իհարկե մի քանի հարց ուղղել Եվային կապված նրա աշխուժության հետ եւ փորձենք նրա էներգիայի աղբյուրը պարզել, բայց մինչ այդ նվարդ, մեր հանդիպման առիթը հերթական բարեգործական համերգն է փաստորեն սպասվում, ինչ թիրախ եք ընտրել, որն է նպատակը այս անգամ։ Ասեմ, որ բարեգործական համերգ չէ սա, այս նախագիծը նախ ողջունում եմ բոլորին, այս նախագծի հեղինակը Արման Կիրակոսյանն է, մեզ բոլորիս հայտնի Արման Բոդի անունով,
ասեմ, որ Արմանը երամարտի բազմակի չեմպիոն է, սպորտսմեն է, Հայաստանի և միջազգային մրցումների, այո, սպորտի վարպետ, և այս նախագծի հեղինակը հենց Արման է, մենք ուղղակի ես և Արման Կիրակոսյանը, Ղուկասյանը միասին համագործակցում ենք, աջակցում ենք, որպեսի Արման Կիրակոսյանը ստարժանվում ներկայացնենք. Արման մեկ, Արման երկուսը։ Արման մեկ, Արման երկուսը։ Այո։ Արման Ղուկասյանը, ասեմ, որ ես միշտ, քանի որ երկու Արմանների մեջ սերվում եմ նստած։ Երազանք։ Հազվադեպա լինում, ուրեմն Արման Ղուկասյանը ներկայացնում է Արման ներկայացնում է։ Կատալական արվեստի համաշխարհային ասոցիացիայի նախագահն։ Շատ հաճելի է, հետաքրքիր է, որ հավաքվել եք այստեղ միջազգային ասոցիացիաների ղեկավարներով և միայն մենք չունենք միջազգային ասոցիացիա եւ անել չունենք իմ աշյունին նորից բացեք ինչ որ մի բան է միջազգային ասոցիացիա շատախոսների միջազգային ասոցիացիա բացեք լավ Արման Բոդի հա այդպես է կեղծանունը ինչ նպատակ է հավաքել ձեզ բոլորիդ միասին նրանք երաժշտության ներկայացուցիչներ են դու սպորտի ինչն է միացրել ձեզ խնդրեմ միկրոֆոնը Քանի որ ես ինքս ապրում եմ ակտիվ կյանքով, ինքս հաճախում եմ ակումբներ, մասնակցում եմ տարբեր շոու ծրագրերի, տարբեր թեմաներով, այդ իսկ պատճառով ցանկություն առաջացավ ինքս կազմակերպեմ այն միջոցառումը, ինչին որ ես եմ ներկա լինում։ Փորձեցի եւ ստացվեց, որի թվում է նաեւ երկի մրցույթները, որը կազմակերպում ենք կարաոկե ակումբներում։ Երեք շրջան արդեն հասկացրել ենք Եվ ունենալով մեծ պահանջարկ, որոշեցինք իրա ավելի լուրջ ֆորմատով, ավելի լուրջ ծրագրով, այլ ձևաչափով կազմակերպել մեծ մրցույթ համագործակցելով ասոցիացիաների հետ։ Ինչ է իրենից ներկայացնում ավելի լուրջը, այսինքն սպասվում է օր, երբ մրցույթ է լինելու բոլոր մասնակիցները, ովքեր նախնական փուլերում են եղել, արդեն գալու են էլի մասնակցելու են, հաղթող են ունենալու, այո։ Հաղթող ունենալու ենք, ինքը բաղկացած է փուլերից, ինքը մոտավորապես 4 փուլ եւ ես 1 ֆինալ 5 փուլա մեզ բառունակում։ Ինչ կտա հաղթողին մասնակցությունը դրան եւ ովքեր կարող են մասնակցել։ Կարող են մասնակցել բոլորը, ովքեր որ ցանկանան 16 տարին լրացած այն անձիկ, ովքեր ունեն զայնային տվյալներ։ Հաղթողներին հնարավորություն է տրվում մասնակցել միջազգային մրցույթների և ունենալ հաջողություններ երկի ասպարեզում։ Սա մոտավորապես այն մարդկանց համար է, ովքեր սիրողական են, հա, երկին մոտենում դեռևս։ Նաև սիրողական են մոտենում։ Ով ինչ է կապել նաև Եվային ձեզ հետ, մենք քիչ առաջ հիշում էինք, տարիներ շարունակ մրցանակաբաշխություն էր կատարում, իրականացնում մեր ռադիոյում, կազմակերպում ու հերթական մրցանակաբաշխություններից մեկի ժամանակ, երբ էր դա Եվի, 2007 թվականին էր։ Ավելի շատ, այո, ավելի շուտ փաստորեն, ուրեմն երբ եկավ Եվայի ելույթ ունենալու պահը, իսկ մենք արդեն փորձեր արել ենք, գիտենք ով ինչ է անելու բեմի վրա, Եվ ասիր երգի ժամանակ մի թռիչքներ սկսեց կազմակերպել բեմի վրա, սալտոներ սկսեց տալ ընդ որում կրունկներով, կոշիկներով, այսպես բոլորս շատ երկար աստիճանաբար այսպես զարմացած նայում էինք ու մինչև հիմա տպավորվել է նրա թռիչքները, շոուն, որ նա կարողացավ կազմակերպել ու անակնկալ էր դա մեզ համար։ Ուրախ ենք ես տեսնել և քննարկում։ Բայց հենց առաջինը տեսանք, սպասում էինք, որ սալտո տալու մեզ։ Ինչն է քեզ միացրել այս նախագծին։ Բարի լույսի, շատ հարազատ սիրելի մարդիկ, վաղուց չէի տեսել ձեզ։ Այդ ինչի մասին, որ խոսեցիք, իսկապես ինձ մոտ էլ է տպավորված, քանի որ ոչ մեկ ինչ էի ասել ու անակնկալ էր ու ուրախ եմ, քանի որ անակնկալը միշտ հաճելի է լինում, ինձ համար, ես վատ անակնկալներ չեմ սիրում, հիշվեց ու ինչքան տեսնում ենք, իրար հիշում ենք, ես շատ ուրախ եմ այդ փաստի համար, ես ասեմ, որ սա արդեն երրորդ, մասնակցել եմ 3 անգամ, հա, Արմանին ճանաչում շատ վաղուց, երբ առաջին միտքը եկավ առաջինը կազմակերպելու, առաջին մրցույթը, ես քաջալերիցի ասեցի,
դուխով առաջ, իհարկե երեխաներ կան, ովքեր կարիք ունեն, որ ինչ որ բեմ տրվի, որոնք ուղղակի իրենց ցույց տան այս հնարավորությունը, որտեղ մենք շատ տաղանդավոր երեխաներ ունենք, շատ իսկապես։ Առաջի փուլը դա ապացուցեց, որտեղ ունեցանք մի լավ երեխա հաղթող Մերին, որը X ֆակտորում բավականին մինչև, եթե չեմ սխալվում, հա, կիսեի զրապակի չասավ։ Երկրորդ մրցույթում ունեցանք շատ էլի շատ տաղանդավոր Գայանեն, որը ձայն The Voice մասն մեր Հայաստանի ձայնում, ուրեմն Արմեն Մարտիրոսյանի խմբից էր եւ էլի շատ հաջողություններ ունեցավ, իսկապես տաղանդավոր երեխաներ ունենք։ Առաջինում ավելի կար թերահավատություն բոլորի մոտ, չէ, ինչ կարող է, երկրորդում արդեն… Եվ դու ժյուրիի կազմում ես, այո… Այո, ես հենց ի սկզբանե եղել եմ ժյուրիի կազմում, այս անգամ եմ ժյուրիի կազմում լինելու, ցավոք անցածին ես մեկնեցի Միացյալ Նահանգներ, միայն մասնակցեցի երկու փուլին, հետո ստիպված լքեցի։ Սա յուրահատուկ փոքրիկ փորձություն է բոլոր արտիստների համար, որոնք ուզում են կողմնորոշվել, հասկանալ, ուզում են երգել, թե ոչ։ Ես կասեի ավելի ճիշտ բեմ տրամադրել այն երեխաներին, որոնք հնարավորություն չունեն եւ ֆինանսապես երևի թե որ տեսահոլովակներ նկարեն իրենց եւ շփվեն են մարդկանց հետ, որոնց միգուցե հեռուստացույցից այն կողմ են տեսնում։ Այսինքն հնարավորություն է տրվում ժյուրիի հետ շփվել, որտեղ պրոֆեսիոնալ ժյուրի է լինում, ես ինձ մասին չի ասում առասարակ։ Ես ինձ մտածի չունեմ, հա։ Այսինքն շատ լավ, ինչ որ տրամպլին նրանց համար, ովքեր իսկապես տաղանդավոր երեխան են եւ տեղ չունեն որ երեխա, որ ասում են երեխա, երեխա, ինչ տարի, ինչ կատեգորիա, 16-ից բարձր, եթե չեմ սխալվում, չէ՞, 16 եւ բարձր, այո, այո, այն որ ասում են hi guys, մենք որ 16 տարեկանները մեզ համար երեխաներ են, եւ ջան, թեմայից դուրս հարց եմ ուզում տալ, լրիվ թեմայից դուրս եմ ուզում հարց տալ, երբ մենք 16-ից մինչեւ կամ մի 16 տարի առաջ, չգիտեմ, կամուրջներ էինք անում, շպագատներ էինք իջնում, նույնիսկ երբ թե ստալտոներ էր ստացվում, մեր այս տարիքում արդեն ոչ մի բան չի ստացվում, կարծրացել են մեր ոսկորները, քեզ մոտ ինչպես է շարունակում, ես թե այդքան ճկուն մնալու թե ոչ։ Ես տարօրինակ բնություն ունեմ, ես էլ եմ երբեմն զարմանում, առավոտյան 9-ին Արմանին խնդրել էին զանգեր արտնացնել, ինձ համար դա կատաստրոֆա է առավոտյան 9-ին արտնանալը, որովհետև ես 5-ին եմ քնում, և արտնացա, ես թված, որ իմ էներգիան պակա, էներգիա չունեմ, այ տենց իմ մոտ որտես բան չի լինում, ես միշտ ասում եմ, ամբողջ ազգին այդքան էներգիա ունեմ, կտամ ու չի սպառվի, առաջան արտնացա, զգացի, որ չէ, ես էներգիա չունեմ, միջև 15 պակաս, երբ հապ գտնվեցի շտապ տանից դուրս եկած, էներգիաս եկա, արև տեսա, էներգիաս վերադարձա, ինչ ես հորոսկոպո, ես երբորյակ եմ, բայց դա կապ չունի, ահա, երբորյակները, հիմա Արման ջան, հիմա դու ես երազանք պահելու բազմաթիվ առիթներ են ստեղծում, ու ես միշտ նկատել եմ իմ պարող ընկերները, որ միասին աշխատել են ակումբներում, որ գալիս են առավոտյան, ինչ որ մկաններն են բացում, որ խնդիր պետք է մկանները բացվեն, որ կարողանան պարեն, ես երբևէ այդպես խնդիր չեմ ունեցել, դա համար ասում աննորմալ բնություն է ինձ մոտ, ես միչև հիմա իջնում եմ եւ քո ասած շպագատը, բայց երբեք չեմ զբաղվում դրանով, եւ սալտոներ եմ տալի եւ մոստ եմ իջնում, այսինքն անում եմ ինչ որ արել եմ 10-20 տարի առաջ ու չեմ պարապում, անկեղծ չեմ պարապում, ես չգիտեմ դա ի՞նչ, շատ լավ է, դու չեմ անում, այսինքն ես տարիներ շարունակ դա չեմ անում, ոչ թե անում եմ որ փորձեմ, եթե շարունակենք մենք քեզ խնդրելու ենք Ամբաղ առավոտյան, բայց Արման Ղուկասյանն էլ միանանք, դու ինչպիսի մասնակցություն ունես այս նախագծին։ Ասեմ, ուրեմն մեր ասոցիացիան, կատարողական արվեստի միջազգային ասոցիացիան կազմակերպում է միջազգային փառատոներ, մրցույթներ եւ Հայաստանում եւ Հայաստանի սահմաններից դուրս։ Վերջերս այո, նոյեմբերին աշխարհի գավաթի առաջնություն կազմակերպեցինք, մոտ 750 մասնակիցեր եւ վոկալ խորեոգրաֆիկ մրցույթեր, ժամանել էին 7 երկրներից երգիչներ եւ պարային կոլեկտիվներ, նաեւ մեր միջազգային ժյուրին 4 երկրներից՝ Բրազիլիա, Իտալիա, Ուկրաինա, Ռուսաստան, նաեւ Հայաստանի ներկայացուցիչներից ունեին։ Ով տարավ գավաթը։ Գավաթը տարավ մեծահասակ տարիքում 18-ից բարձր Դիանա Հարությունյան, մեր օպերայի մեներիկչուհին, իսկ միջ 18 տարեկաններին իտալացի երգչուհի։ Ինչ սպասելիքներ ունեք այս միջոցառումից, որին միացել եք։ Այս միջոցառումից մեծ սպասելիքներ կան, քանզի շատ տաղանդավոր ձայներ կան, որոնք որ հնարավորություն չունեն իրենց ցուցադրելու, սա ոնց որ մի հատ հնարավորություն է, մի հատ տրամպլին է այդ մարդկանց համար, որ իրենց
ամբողջ հնարավորությունը ցուցադրեն եւ մեր աջակցությամբ նրանք արդեն կմասնակցեն ավելի բարձր արդեն միջազգային ստատուս ունեցող մրցույթների։ Ժակի համար նորություն չէ, իվի ձեզ համար նորություն է։ Երբեմն լինում է, որ անջատվում եմ, գնում եմ ինչ-որ տեղ, հետո հետ եմ գալիս, ինչ-որ բան եմ բաց թողնում, բայց ես ինչ-որ բան բաց թողնում։ Ասա, ասա, հուշ ենք, ասա, վերադառնանք։ Իմ անջատվածության շնորհիվ պատճառով չասեմ, երևի հերոսական դառնալ։ Դա ամենավատ կողմերից չի։ Ավելի վատ։ Փաստեն ավելի վատ։ Ես իմ մասին ավելի մեծ կարծիք ունեմ, Ժակ։ Որտեղ է իրականանում այս մրցույթը։ Չէ, չի ասվել։ Այս մրցույթը երբ եւ որտեղ է կայանալու։ Որովհետեւ մտածում եմ, ես այսօր կարծես թե չեմ անջատվել։ Խնդրեմ, Արման, որպես նախաձեռնել։ Որտեղ է։ Մրցույթը անցկացվել է Ջոս Համալիրում։ Մարտի 2-ին բացումն է մրցույթի։ Առաջին փուլը դեռ որոշված չի օրը։ Նու բացումը մարտի 2-ին է, որտեղ կտեղակացնենք առաջի փուլի օրվա մասին։ Լինելու են նախընտրական փուլը լինելու, ովքեր կանցնեն 20 մասնակից կանցնեն հիմնական մրցույթ, ովքեր որ միջև կիսաեզրափակիչ փուլ դուրս չեն գալու։ Կիսաեզրափակիչ փուլից անցնելու են հաջորդ փուլ 8 հոգի։ Մենք վայրը մոտավորապես իմացանք։ Ինչ է լինում այդ 8 հոգու հետ հետո։ 8 հոգին ազդեցրափակում։ Չէ, ու ի՞նչ է լինում։ Ու հետո հաղթում է ինչ որ։ Չէ, հետո ի՞նչ է լինում։ Հաղթելուց հետո մասնակցում է որևէ այլ մրցույթի, էլի հաղթում է, դրանից հետո ապրում է, ամուսնանում է, երեխայ ունենում, երկում է, դիսկերը թողարկում, մահանում է։ Մահանալու մասին մի քիչ արդեն գնացել աշխատ։ Հնարավոր է մի քանի CD-ները թողարկում անհաջող կամ հաջողված, չգիտեմ, այդպես, բայց ես իրականում, եթե լուրջ դինենք, ես այս ամենի մեջ հաշվի առնելով ինքան խնդիրներով եմ մեր իրականությունը ծանրաբեռնված, որ այն ցանկությունը, որ երիտասարդները ուղղակի հավաքվեն ու երգեն, երաժշտության մեջ, ինձ համար արդեն դա դրական մի բան է։ Մի բան ասեմ, ներեցեք ընդհատելով, իսկապես Նեստոն է դառնում, հիմա թվում է, որ ես շատերին եմ ասում մեր երկիշն, ես ասում եմ, եկեք, իսկապես նենց հավես անցնում, երեխաները նենց տրամադրված են, պատրաստվում են հագուստներով, բեմադրություններով, իրենց համար իսկապես տոն է, իսկ ինչի համար ամսի 2-ից հետո հաջորդ օրը պարշի, որովհետև մարդկանց տրվում է հանձնարարություն, այսինքն որ ոճի մեջ, ռետրո, այդ, այսինքն պետք է պատրաստվեն, տրվում է մի շաբաթից 10 օր ժամանակ, ասենք ժյուրի անդամները ընտրում են, թե որ ոճում, այսինքն այս շաբաթ անում ենք ռետրո, մյուս շաբաթ ասենք համաշխարհային հիթ, մյուս շաբաթ ասենք հայկական ինչ-որ ֆոլկ երաժշտություն, ու այդ ամենի համար երեխաներ ժամանակ է տրում, դրա համար ինքը մի քիչ ձգձգվում ապոլերը տերվում է մի շաբաթի։ Իրականում առաջին հայացքից այսօր, երբ արդեն ամեն ինչ աշխարհում արված է, մեկ-մեկ էսպես մտածում ես, թե լավ, չգիտեմ, էսպիսի շատ մրցույթներ պետք են, պետք չեն, բայց մի անգամից երբ հետ ես նայում, օրինակ այն ժամանակ, երբ որ 90-ական թվականներին, հա, կար կայացած էստրադա, կային հայտնի անուններ, եւ կային տանը նստած շատ երիտասարդներ, այդ թվում եւ մենք, որոնք ինչ որ կերպ ուզում էին ինքնաարտահայտվել, բայց դրա հնարավորությունը չկար, այսինքն դու չգիտեիր ճանապարհը, դու գուցե եւ գիտեիր քո հնարավորությունները, որոնք չեն զիջում այսօր էկրաններից երևացող մարդկանց, բայց ճանապարհ բացարձակ չկար ինչպես գնալ։ Ու այն ժամանակ այդպիսի մրցույթներ կային, նույնիսկ ոչ պրոֆեսիոնալ, հա, որ տալիս էին հնարավորություն պարային խմբերին մրցելու, չգիտեմ, երկողներին մրցելու եւ այլն, ու այդ գնալ գալը բացի տոնից, այդ ժամանակ ձևավորվում էր, միանգամից դու նկատում էիր ինչ-որ մեկին, հետո ծանոթան մեր այս կողմ այն կողմ, անցան տարիներ, հետո շուրջդ նայում ես ու հիշում ես, տեսնում ես, որ դուք բոլորդ արդեն կաք, ու այն ժամանակ ինչքան էսպես խելոք, խեղճ կամ ինչ-որ բաներում շատ թույլ, բայց այդտեղից են սկսել։ Սա հնարավորություն է։ Հավատա, որ ինչ-որ փոքրիկ նույնիսկ կորիզա ձևավորվել առաջի մրցույթից մինչև այս սա 4-րդն է, արդեն կար։ Հավատա, ինչ-որ բոլորը առաջի հաղթողները, առաջի փուլի երեխաները երկրորդին եկան, երկրորդին եկան երրորդին, ու բոլորը ինչ-որ սենց կորիզա ձևավոր, որ ընկերներ են ու հիշում են առաջինի։ Եթե իշմ են երկրորդին։ Շատ հետաքրքիր է, որ այս ամեն ինչի նախաձեռնողը հազար ներողություն սպորտի ներկայացուցիչ է, երամարտի մեջ ինչ ձևեր են մտնում, որ մարզաձևերն են մտնում։ Երամարտը շտանգն է, կքանիստը, հա, կքանիստ ձգում եւ սեղմում վարժությունները։ Հա, երեք էլ տարբերակներ։ Դու ինքդ երկում ես։ Ես մի փաստ նշեմ, որ մրցանակակիրները, այս մրցույթի մրցանակակիրները հնարավորություն կունենան մասնակցելու միջազգային
մրցույթի հունիսի 18-ից 22-ը մասնակցեն միջազգային մրցույթի, որտեղ հրավիրված են լինելու 25 երկրից հյուրեր։ Մի առաջարկ եւս, ուրեմն կենտրոն հերոստատեսությունը վերջերս նոր եթերաշրջան ունի, մեկ ձայն եւ մեկ նվագակցություն։ Այո, ես առաջարկեի, որպեսզի այդ հաղթողները մասնակցեին այդ նախագծին նույնպես։ Մենք իհարկե մեր գործընկերոջ փոխարեն չեն կարող պատասխանել, բայց կհուշենք։ Դուք նպաստեք, եթե նպաստեք, շատ լավ կլինի, մեզ բավականին կօգնեք։ Հուսանք, որ կունենաք այնպիսի հաղթող, որը նաև ինքն էլ համաձայն կլինի ու պատրաստ կլինի մասնակցելու այդ նախագծին, որտեղ բացահայտվում են նրանց որակները։ Եվ ևս մեկ հարց քեզ, այլ շեղվելով ընդհանուր գործից, ես գիտեմ, եթե դու այնտեղ ես, գլխավոր աշխուժությունն ու ոգևորությունը պահելու ես երեխաների։ Անպայման։ Այնպես չի, որ դու խնդիրներ չունես, ամեն մարդ մարդ է, չէ՞, մսից, արյունից, նորմալ։ Ինչու ենք այսպես անդադար շեշտադրումներով անում, որովհետև ես չեմ հիշում իրոք օր, երբ որ դու չժպտաս կամ չլինես աշխույժ։ Խորհուրդ տուր մեր բարդ ժամանակներում ինչպես կտրվել կենցաղից, խնդիրներից, ինչպես ճարակել լույսով կամ նվազագույնը ժպտալ։ Ավատա 4 տարի աշխատեցի ակումբում պիանիեր, որ շատ եմ սիրում, իմ սկիզբն է եղել ակումբային կյանքի։ 4 տարի ունեինք մի հավաքարար, որ ամեն առավոտյան գալիս է, շատ մարդիկ այդ կնոջ ուղակի չէին բարևում, ես միշտ «Բարև ձեզ, ոնց եք, բա»։ Իսկ ին առաջ անգամ զարմացավ, երկրորդ անգամ ասեն, երրորդ անգամ արդեն ասեց, որ ես չէի բարև, ես չէի իմաց, բայց Եվանուրա, որ ես իրան տես ջեի բարև, ինքը իմ բարևից էներգիա էր ստանում։ Ու ես հասկացա մի բան, 4 տարի նա ինձ մի օր ու ակում, երբ որ արդեն փակվում էր ակում, ասի, «Եվ դու տխուր չես լինում, դու պրոբլեմ չունես»։ Ասի ունեմ, իհարկե, բայց կա մի բանաձև, կա մի բանաձև, որ եթե ես խնդիր ունեմ, ես տանից դուրս եմ գալիս, իմ խնդիրը մնում է տանը, այսինքն ես իմ խնդիրով տանից դուրս չեմ գալիս։ Իսկ ինչպես ես խորհուրդ եմ տալիս բոլորին, պետք չի, որ գլոբալ բան է լինել, որ մարդ իր երջանիկ զգա և ուրախ, կարելի է փոքրիկ մանր բաներով օրը լցնես, քեզ այնպես տրամադրես, որ ինչ լավ է, որ ես սա ունեմ, որովհետև կողքը լիքը մարդ կա, որ բավականին, որ դա չունեն։ Այսինքն բավարարել ես այնանով, ինչ որ դու ունես, ու ասես շնորհակալ եմ, որ ես ունեմ, որովհետև եթե դու քչով բավարարում ես, հաստատ դու շատ եք ունենաս, ու ամեն օր քեզ կգա այդ դրական էներգիան, դրական լիցքերը։ Շնորհակալություն, դա շնորհակալություն։ Այն ամենը, ինչ մեզ պետք է Վաղ Առավոտյան, դիտին վարդը ուզում է բանալ։ Խնդրեմ, կոորդինատներ ես կխնդրեի հիշեցնեք, ինչպես ես այդ կապը ժամանակը սպառվում է մեր։ Քանի որ ուրեմն նախագիծը դեռ ընթացքի մեջ է, նախագծին շատ կարևոր է աջակցողներին, մեզ շատ անհրաժեշտ հովանավորներ չունենք, ամեն ինչ արվում է անձնական միջոցների հաշվին։ Եթե հնարավորություն կունենան, մարդիկ կհայտնվեն, որոնք կարող են օգնել մեր նախագծին, կարող են դեմ չեք լինի, հաստատ չեք ասի, դեմ չենք լինի, քանի որ ցանկացած աջակցություն նվերներ կլինեն մասնակիցների համար, այնտեղ ֆինանսական աջակցություն կլինի, ցանկացած ուշադրություն, ծաղիկներ կլինեն, ինչ կլինեն, ցանկացած ողջունելի, ողջունելի ձեզ հետ կապվելու միջոց, հեռախոսահամար, թե հովանավոր, թե ապագա մասնակից, արագ մի կոորդինատ ասեք, ինչպես կարող եմ հեռախոսահամար խնդրել, 098 66 60 45 098 66 60 45 թե մասնակցելու, թե աջակցելու համար այս հեռախոսահամարը օգտագործեք եւ կապ հաստատեք այս մարդկանց հետ, ովքեր տոն են պատրաստում երիտասարդների համար։ Շնորհակալություն, որ եկաք, շնորհակալություն ձեզ, հաջողություն, շնորհակալություն, լավ մնացեք եւ միշտ ժպիտով ու միշտ էներգիայով լեցուն։ Իսկ մենք կհանդիպենք քիչ անց։ Այո։